Նախարարներին հարցնում եմ, կխնդրեմ պատասխանեք։ Պարոն Միրզոյան, առաջին հարցը, խնդրում եմ դուք պատասխանեք առաջին հարցին։ Ադրբեջանի հետ արդյոք եղել են խորհրդակցություններ խաղաղության պայմանագրի ստորագրման ժամկետների մասով, կա համաձայնություն, երբ պայմանագիրը կստորագրվի, թե Բաքուն, պարոն Միրզոյան, չի հրաժարվում նախապայմաններից ու այդ դեպքում ինչ է անելու Երևանը։ Շնորհակալություն, պարոն Արաղչի, երկրորդ հարցը ձեզ եմ ուղղում։ Արդյոք Իրանը պատասխանել է Միացյալ Նահանգների նախագահի փոխանցած նամակին, եթե այո, մասնավորապես ինչ, կխնդրեմ բացահայտեք։ Իրանը պատրաստ է Միացյալ Նահանգների հետ միջուկային համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Երևանը, պաշտոնական Երևանը հետևել եք իրադարձություններին անմիջապես այն հայտարարությունից հետո, որ խաղաղության համաձայնագրի տեքստը համաձայնեցված է, առաջարկել է սկսել խորհրդակցություններ, որոշելու համաձայնագրի ստորագրման տեղը, ժամը եւ մյուս մանրամասները։ Այս պահին մենք նույն պատրաստակամությունը պաշտոնական Բաքվից չենք լսել։ Իրավացիորեն նշեցիք, որ խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցմանը զուգահեռ եւ դրանից հետո արդեն նորից Ադրբեջանը որոշակի այլ նախապայմաններ է տեսնում, պատկերացնում մինչև, զուգահեռ կամ հետո խաղաղության համաձայնագրի ստորագրումից։ Ինչ պետք է անենք հարցն է, պետք է շարունակենք աշխատել, բանակցել եւ գտնել փոխադարձ ընդունելի լուծումներ, արժանապատիվ լուծումներ եւ երկարատև խաղաղություն ապահովող լուծումներ, այլընտրանք ուղղակի չկա։ Այս պահին, այո, չկա ըմբռնում, որտեղ եւ երբ պետք է ստորագրվի։ Մենք, ուզում եմ մեկ անգամ եւս ասել, պատրաստ ենք հնարավորինս արագ ներգրավել այդ գործընթացում եւ դնել մեր ստորագրությունը։ ما هنوز به نامه Մենք դեռևս չենք պատասխանել Ամերիկայի նախագահի նամակին, բայց այդ նամակը արդեն պատասխանը պատրաստման փուլում է եւ համապատասխան ձևով դա կներկայացվի։ Ամերիկայի հետ մեր բանակցությունը միանգամայն հստակ է, մեր դիրքորոշումը այդ մասին։ Մենք մաքսիմում ճնշումների ներքո եւ ռազմական սպառնալիքների ֆոնին եւ տնտեսական պատժամիջոցների ավելացման պայմաններում Ամերիկայի հետ չենք ունենա ուղիղ բանակցություն, բայց Իրանի Իսլամական Հանրապետությունը միշտ պատրաստ է եղել, որ միջուկային իր խաղաղ միջուկային ծրագրի շուրջ եւ ավելի թափանցիկություն ստեղծելու թափանցիկություն ստեղծելու համար բանակցի։ Հենց հիմա էլ մենք եվրոպական երեք երկրների հետ եւ մյուս երկրների հետ, որոնք շահագրգռված են, մենք ունենք բանակցություններ եւ ընդհանուր մեր միջուկային ծրագրի վերաբերյալ մենք երբեք չենք լքել բանակցային սեղանը եւ չենք լքի։